Եթե ու մնախները ռադիոն է, ես Արփինե Խաչատրյանը, այսօր ձեզ համար ես կպատմեմ մկների մասին։ Մկները պատկանում են կրծողների ցեղին, նրանք կերակրում են իրենց նոր ծնված ճուպիկներին իրենց կաթով, մկները հատկապես ակտիվ են գիշերային ժամերին։ Մկները մեծ նշանակություն ունեն գիտության մեջ, քանի որ նրանց վրա բազմաթիվ փորձեր են գնում ստուգում դեղերով և այլ նյութերով։ Շնորհակալություն լսելու համար, առաջ։